Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Էլկայի համդերն ա վատացել, համ էլ ինքը առաջվա նման չի խաղում, մի տեսակ թե ցվրված ա, թե ուրիշ ինչ-որ բան է, ինչի մի տեսակ ոնց որ անգիր ասի, որ շուտ պրծնի, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Չգիտեմ ինչու, ինչից ելնելով համոզված եմ, որ Սառան, այսինքն Նոնա Սաֆարյանը ոչ միայն սերիալում է շատ լավ, այլ իրական կյանքում նա ավելի լավն է, շատ կիրթ, բարյացակամ, դաստիարակված, ծնողասեր ու բոլորին հասնող, օգնող, ապրես Սառա ջան, հիացած եմ։ Սառաս, էս ինչքան լավն ես, ինչքան խելացի, ինչքան պատրաստված, ինչքան սիրալիր, ապրես իմ աղջիկ։ Իսկ իմ Սառան շատ սիրուն ա ու բարի։ Էլկա ջան, պապիկն Արմանից հարազատ է քեզ համար, և քանի որ պապիկի կյանքը վերջանում է, ինչպե՞ս կարելի է վիրավորել մահացող մարդուն։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։